Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ առաջինը Հայաստան հանրային նախաձեռնության համահիմնադիր Հանրապետական կուսակցության անդամ Աննա Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Հետևյալից եմ ուզում սկսենք, մենք կարծես թե ականատես ենք լինում Քարոզարշավի, թեև ընտրությունները նախանշված են, Քարոզարշավը մեկնարկած չէ, ամեն դեպքում նախընտրական արշավ կարծես թե լինի, Փաշինյանը այցելում է տարբեր մարզեր, վերջին Արագածոտնի մարզն է եղել, նաև եղել Արմավիրի մարզում եւ հանդիպումների ժամանակ տարբեր թեզեր են հնչում եւ որոնցից մեկը հետեւյալն է, օրինակ Փաշինյանն ասում է մենք սխալվել ենք, բայց չենք թալանել ձեզ, կամ եթե ուզում եք նորից ընտրեք գայլերին ընտրեք, եթե իրենք գել են, մենք էլ գել խեղտենք եւ այլն։ Այսպիսի թեզեր են ընդհանուր առմամբ շրջանառվում։ Ձեզ համար արդեն հասկանալի է, թե ինչպիսին է լինելու իշխանական թիմի Քարոզարշավի հիմնական բովանդակությունը։ Գիտեք, այդ բառակապակցությունները, որոնց դուք թեզ անվանեցիք, թույլ տվեք ես դրանց ավելի բնորոշ արտահայտություն անեմ, դրանք անբովանդակ իրականությունը խեղաթյուրելու նպատակ ունեցող հերթական խեղկատակությունը բեմադրելուն ուղղված ընդհանրապես բառակույտ են, ինչպես կարելի է այդպիսի բառապաշարը համարել արտահերտ ընտրությունների անցկացման կամ թեկուզ Քարոզարշավի հետ կապված ինչ-որ խոսակցություններ, բայց մարդ, ով արտահերտ ընտրություններ պատկերացնում է ընդհանրապես դրա մասին Facebook-յան ստատուսով, առանց որևիցե ընթացակարգերի, մեկ տեսնում է դրա անհրաժեշտությունը, մեկ չի տեսնում դրա անհրաժեշտությունը, երևի թե այս տիրույթում դա նորմալ է։ Մարդ, ով հիմա գնում է մարզեր ու փորձում հասկանալ, թե արդյոք իր ազգային անվտանգության ծառայության մարզային եւ հանրապետական լծակները բավարարում են, որպիսի ընտրություններում ապահովեն իր համար ցանկալի արդյունքը։ Մտածում եք սա դրան է միտված փորձելու հասկանալ տրամադրությունները հանրության։ Գիտեք, մտածելուց զատ նաև դրա մասին է հուշում Նիկոլ Փաշինյանի այդ բառապաշարը, ինքը փորձում է հասկանալ արդյոք այդ տրամադրությունները ինքը կարողանում է կերակրել այդ ստերով, այդ ինչ որ կեղծիքով, որովհետև 2018 թվականին ինքը այդ կեղծիքով արեց դեկտեմբերյան ընտրություններ, ոչ միայն կեղծեց վարչական ռեսուրսի օգտագործմամբ ընտրության արդյունքը, այլ նաև կեղծեց այն իրականությունը, որը նախորդում էր այդ ընտրություններին։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանրապես արտահերտ ընտրությանը, այս պահի դրությամբ արտահերտ ընտրությունից խոսել է այդ դավաճանական խմբակը երկու փուլով, հա, առաջին փուլը դա իրենց քայլի խմբակցությունն էր, որը երկու անգամ տեսնում էր այդ արտահերտ ընտրության անհրաժեշտությունը, 3 անգամ հայտարարում, որ այդ հանրային պահանջը չկա, եթե չեմ սխալվում, եւ երրորդ անգամ հայտարարեց արդեն վարչապետի աթոռին նստած անձնավորությունը, որը հերթական սուրճի սեղանից դուրս գալով կամ չգիտես էլ ինչի սեղանից դուրս գալով ուղղակի իր Facebook-յան էջում գրեց. Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները չեն անցկացվում Facebook-յան ինչ-որ անմեղսունակ ստատուսի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետությունում արտահերտ ընտրություններ կլինեն, հերթական ընտրություններ անցկացվում են սահմանադրական օրենքներով նախատեսված ընթացակարգերի շրջանակներում։ Իսկ այն մարդիկ, ովքեր ափալ-թափալ փորձեցին Նիկոլ Փաշինյանի բառապաշարի եւ այդ կեղծ իրականության մեջ տեղավորվել, թույլ տվեք ուղղակի ասեմ, որ իրենք նորից կրկնեմ, ափալ-թափալ իրենց գցեցին այն ռիսկի տակ, որը Նիկոլ Փաշինյանի դավաճանական պատասխանատվության եւ այս Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող աղետի պատասխանատվության բաժինը կիսելն է, որովհետեւ խոսքը ոչ միայն հայտարարությունների, այլ նաև հետագայում միգուցե գործողությունների, ես իհարկե չգիտեմ, գործողությունների տիրույթում այս պատասխանատվության կիսողը կլինեն բոլոր այն մարդիկ, ովքեր օրինակ կփորձեն Նիկոլ Փաշինյանին ապագայում ներկայացնել որպես սովորական նախկին ղեկավար, ով չհաջողեց, մարդ ով արեց սխալներ, մարդ ում ընթացքում տեղի ունեցավ պատերազմ, կամ իրեն հերթական անգամ գցեն ընդդիմության շարքերը որպես սովորական անդամ կամ լիդեր, կամ չգիտեմ, պատմության ընթացքում փորձեն իրեն ներկայացնել որպես քայլած եւ իշխանությունը զավթած մեկի, կամ ավելի վատ փորձեն ապահովել իր վերարտադրությունը։ Բոլոր այս մարդիկ կրում են ռիսկը լինելու Նիկոլ Փաշինյանի հանցակիցը, որովհետև այս մարդը իր բոլոր բացասական երևույթներով արհեստականորեն ներմուծվել է մեր իրականություն, մեր քաղաքական, հասարակական իրականություն, եւ մարդիկ, ովքեր կցանկանան այդ իրականության մեջ իրեն պահել, կլինեն իր հանցակիցը, որովհետև այս անձնավորությունը իր հանցածին վարքագծով, ես չեմ ուզում խորանալ, թե որտեղ է այդ հանցածին վարքագիծը, դրա մասին թող մասնագետները խոսեն, բայց իր կյանքի տարբեր փուլերում խմբագրությունից մինչև
զավթված իշխանության ղեկավար, շորթումից մինչև սահմանադրական կարգ եւ իշխանության յուրացում այս մարդը թույլ է տվել։ Եվ իրեն պահել քաղաքական դիսկուրսի մեջ, փորձել արհեստականորեն անընդհատ մեզ հրամցնել իրեն, սա իմ կարծիքով հանրության նկատմամբ հանցագործություն է։ Աննա, իսկ ինչ եք մտածում, եթե այսօր իշխանության ղեկավարը իրեն թույլ է տալիս նշանակելու ընտրությունների օր եւ դրա մասին չի հայտարարում կենտրոնական ընտրական հանձնաժողովը, սա ամենավառ օրինակներից մեկը չէ, որ մեր պետական ինստիտուտները ուղղակիորեն չեն գործում այս Իհարկե, պահին։ ես ամբողջությամբ ձեզ հետ համաձայն եմ։ Սա նաև նրա մասին է խոսում, որ մենք իրավական պետություն ասածը, որպես մեր հասարակական կարգի, պետական կարգի ամենակարևոր բաղադրիչներից մեկը այլևս կորցրել ենք, որովհետև իրավական պետությունում չի կարող երկրի գործող վարչապետը կանգնել եւ Facebook-յան ստատուսում ասել, որ մի երկու հոգու հետ քննարկում են արել, որոշեն արտահերթ իրականացնել։ Իրավական պետությունում չի կարող վարչապետը կանգնել, ով էլ որ նա լինի, կանգնի ու հայտարարի, որ գիտեք, ինչ դատանի որոշումը պիտի վարչապետի աշխատակազմը մեկնաբանի։ Եվ ստեղծել այնպիսի իրավիճակ, որ դատախազը եւ դատարանները այսպես ներքևից վերև իրեն նայեն ու ասեն, ինչ եք ասում, մենք ինչ անենք, օրինակ սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, թույլ եք տալիս մենք սահմանադրական դատարանի որոշումներով գործենք, թե չէ։ Կամ այդ նույն իր կեղծ քարոզարշավի շրջանակներում այդ մեքենայի թափքից հայտարարում է պիտի սահմանադրական դատարանի որոշումը կարդանք, տեսնենք ինչ ասում։ Դու չես կարդացող այդ սահմանադրական դատարանը։ Դու որպես Հայաստանի Հանրապետություն քաղաքացի կարող ես ծանոթանալ այդ որոշմանը, այլ ոչ թե ասես, որ պիտի կարդանք այդ որոշումը, տեսնենք ինչ ենք անում։ Սա լավագույն ապացույցն է, որ այդ նույն դատախազին, այդ նույն դատավորին ինքը վերցնում զանգում ասում է ու տեսնում է, թե ինչ է անում։ Այն հայտնի օգնականի միջոցով, որը պարզվեց նախաքննական գաղտնիքի է տիրապետում, որը պարզվեց քննիչի փոխարեն մեղադրանք է գրում եւ ուղարկում դատարան։ Հիմա սահմանադրական դատարանի որոշումը ինչ եք կարծում, ինչի մասին է։ Սահմանադրական դատարանը նրա մասին է, որ Հանրապետության երկրորդ նախագահը եւ մի շարք այլ անձինք այս պահի դրությամբ հետապնդվում են ապօրինի, որովհետեւ ինքը բավականին ծավալուն որոշում է 40-ից ավել էջից բաղկացած։ Ես շատ չանդրադառնամ մանրամասն դրան, ուղղակի նշեմ, որ այնտեղ խոսք կա ինչպես սահմանության 72-73, այնպես էլ 78 եւ 79 հոդվածների հետ կապված, այսինքն դա օրենքի հետադարձ ուժի խնդիրն է, որը 300.1 հոդվածով դիմող կողմը բարձրացրել ինչպես նաև Վենետիկի հանձնաժողովը եւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը տվել են իրենց կարծիքները, այնպես էլ 73-ի հետ կապված, որը ըստ էության խստացնող օրենքի հետադարձ ուժի մասով էր։ Բայց սահմանադրական դատարանի եզրափակիչ մասում անդրադարձ է կատարվել միայն որոշման եզրափակիչ մասում միայն 78 եւ 79-րդ հոդվածներն է, այն է օրենքի համաչափություն եւ որոշակիություն, ինչը նշանակում է, որ միջոցը իրավունքի եւ ազատության սահմանափակման պիտի լինի անհրաժեշտ եւ պիտանի սահմանադրության նպատակներ իրականացնելու համար, ինչպես նաև այնքան որոշակի, որպիսի տվյալ իրավունքի սահմանափակման հասցեատերը կարողանա դրսևորել այդ ցանկալի վարքագիծը։ Այսինքն ըստ ձեզ դա նշանակում է, որ քրեական հետապնդումը Քոչարյանի եւ գործով անցնող մյուս նախկին պաշտոնյաների նկատմամբ պիտի դադարեցվի։ 300.1 հոդվածի։ Այդ թվում նաև մարտի 1-ի գործը պետք է կարճվի։ Նայեք, նախ այդ արտահայտությունը այդ մարտի 1-ի գործը ինչից առաջացավ, հա, հերթական անհավասարակշիռ նոպայի ընթացքում, երբ հրապարակում էր կարծեմ, հայտարարեց, որ մարտի 1-ի գործը բացահայտված է։ Դա ինձ ուղղակի եթե սխալվում եմ 2 տարի առաջ էր, երևի ավելի շատ։ Ու այդտեղից մարտի 1-ի գործ, մարտի 1-ի գործ։ 300.1 հոդվածը ընդհանրապես իմ խորին համոզմամբ մարտի 1-ի գործի հետ կապ չի, որտեղ իմ հասկանալով մարտի 1-ի գործ ասելով մարդիկ նկատի ունեն բացահայտել են հանցագործությունները, որոնց արդյունքում եղել են մարդկային զոհեր եւ ոստիկաններից եւ քաղաքացիներից։ Այս գործը դրա մասին չի, այս գործը ինչ որ անհասկանալի վերացական ձևակերպումների շրջանակներում եւ ինչպես հայտնի ձայնագրության մեջ է ասվում ջուր լինելու կապակցությամբ անընդհատ ինչ որ լրացուցիչ արհեստական իրավական ձև, բայց ոչ բովանդակություն ունեցող գործընթացներ են տեղի ունենում, որի ընթացքում փորձում են անընդհատ երկրորդ նախագահին եւ նաեւ գործով ներգրաված այլ անձանց պահել դատական եւ դատախազական հսկողության շրջանակներում, այսպես ասեմ։ 300.1 հոդվածով հոդվածի հակասահմանադրական ճանաչելու հետ կապված մեր օրենսդրությունը ունի հստակ կարգավորումներ եւ դա տարընկալումների, ինչքան էլ տարօրինակ լինի, ոչ մի մեկնաբանության անհրաժեշտություն այստեղ չկա։ Այն հոդվածը, այն օրենքը, այն իրավական դրույթը, որը սահմանադրական դատարանը ճանաչում է սահմանադրությանը անհամապատասխան, նշանակում է այդ պահից այդ օրենքը, իրավական ակտը, նորմը գոյություն ունենալ չեն կարող եւ որևիցե գործընթաց դրանից բխող այդ իրավական նորմից այդ պահի դրությամբ, այդ վարկյանի դրությամբ պետք է կարճվի, որտեղ սահմանադրական
Հանրապետական դատարանի որոշումը վերջնականը եւ բողոքարկման ենթակա չէ։ Դե ամեն ինչ կախված է Աննա Դանիբեկյանից, կախված թե ինչ կլինի դատավարության ընթացքում։ Լավ, կրկին վերադառնալով ընտրությունների հարցին, Հանրապետական կուսակցությունը տարբեր հրապարակային ելույթներում տարբեր քաղաքական գործիչներ ասում են, որ կմասնակցեն կամ չեն մասնակցի ընտրություններին, վերջնական դիրքորոշում կհայտնեն միայն այն ժամանակ, երբ հստակ կհայտարարվի օրը, ժամ ընտրությունների եւ կտրվի քարոզարշավի մեկնարկը։ Հետաքրքրական է ձեր կարծիքով, եթե տեղի ունենան, ի վերջո տեղի ունենան արտահերթ ընտրությունները, Հանրապետականը կմասնակցի, թե չի մասնակցի, փորձեմ նաեւ ձեր տեսակետը հասկանալ։ Ես անպայման կուզենամ շեշտադրում անել նրան, որ այո, պետք է կարծիք հայտնել եւ ընդհանրապես քննարկման առարկա դարձնել իրադարձություններ, որոնք սպասելի են եւ տրամաբանական շղթայի մեջ են դիտարկվում։ Նորից եմ կրկնում, հիմա Հայաստանի Հանրապետությունում արտահերթ ընտրությունների անցկացման ոչ նախապայմանները կան, ոչ էլ դրա նախադրյալները, բացի նրանից, որ կա անձնավորություն, ով մեծ դավադիր պատերազմի եւ խայտառակ կապիտուլյացիոն փաստաթղթից հետո անում է ամեն ինչ, որպեսզի շեղի այդ իրականությունը, որովհետեւ ես կարող եմ հիմնավորել ասելով ինչի շեղի, որովհետև նույն երկու օրվա եթե ընտրություններից մի փոքր հեռանանք, այլ օրինակի վրա փորձենք դիտարկել, ապա երկու օրերի ընթացքում մի օրինակ էլ կա շատ վառ ու ցայտուն, երբ ինքը երեք էր տարածիորեն հավաքել էր իր կառավարության անդամներին ու խոսում էր այն մասին, որ կորոնավիրուսի թվերը ահագնանում են, իրավիճակն անկառավարել եւ պետք է նոր սահմանափակումներ մտցնեն։ Իսկ ամբողջ աշխարհում մասնագետ պետք չէ լինել հասկանալու համար, որ սահմանափակումները մի քանի բնույթով են արտահայտվում, դա իրավունքի սահմանափակումն է, հավաքների սահմանափակումն է, չգիտեմ, որոշակի տնտեսական գործունեության իրականացման սահմանափակումն է, այսինքն սրանցից ինչ որ մեկը պիտի լինի։ Այսինքն մարդ, ով գնում պիտի գնա, հա, ուզում է իրականում գնա այս առողջապահական աղետը կանխելու եւ վերացնելու ուղղությամբ, ինքը դրա նախորդ օրը իր վարչական ռեսուրսը օգտագործելով մի քանի տասնյակ մարդ է հավաքում իրար գլխի առանց համաճարակային պայմանները պահպանելու եւ ինչ որ քարոզարշավին նմանվող գործողություններ է իրականացում։ Արդյոք այս մարդը նույնիսկ անկեղծ է մեր առողջապահական տեսանկյունից։ Արդյոք այս մարդը հասկանում է ինչ է անում, արդյոք որտեղ է հիմա ինքը անկեղծ։ Անկեղծ է այնտեղ, որ մեր երկրում կորոնավիրուսի հետևանքով այնպիսի իրավիճակը, որ այլևս հնարավոր չի իրավունքներն ու ազատություններն ամբողջ ծավալով իրականացնել, թե անկեղծ է այնտեղ, որ ամեն ինչ ուզում անի վարչական ռեսուրսով ընտրություն կազմակերպի եւ վերարտադրվի ու շարունակի մեր պետության կործանումը։ Հիմա նույնը արտահերթ ընտրությունների մասով, ինչպես կարող ենք քննարկել եւ կարծիք հայտնել այն իրադարձության մասին, որը ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի հիվանդ երևակայության մեջ է ի հայտ եկել այսքան ժամանակ։ Ինչ վերաբերում է կուսակցությանը, կուսակցությունը պարբերաբար գործադիր մարմին նիստերից հետո հրապարակում է մամլո հաղորդագրություն, որում իր կարծիքները ամբողջությամբ ամփոփված են։ Այս պահի դրությամբ կարծում եմ շատ լավ գիտեք, որ Հանրապետական կուսակցությունը մասնակցում է հայրենիքի փրկության շարժման ձևաչափին, ու այդ ձևաչափին համահունչ ձևաչափը դեռևս կարծում եմ։ Իհարկե կա։ Այդ ձևաչափն է հասել նրան, որ այսօր Նիկոլ Փաշինյանը անում է անկանոն շարժումներ, չգիտի որտեղ ինչ մեքենայի թափքի վրա ինչ գելխեղտերի օրինակներ բերի, այդ փրկության շարժման եւ փրկության շարժման անդամների շնորհքն է, որ իրենք մեկ ընտրություն են անում, մեկ չեն անում, այսինքն ինչ որ ստերի շարան են սկսել հորինել, որը անգամ տրամաբանական կառուցվածք չունի, որտեղ Նիկոլ Փաշինյանի առավելությունը ո՞րն էր 2018 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ։ Ինքը ասում էր մի սուտ, հետո ասում էր մեկ ավելի լավ սուտ, հետո երրորդը, որոնք կապակցված եւ շարունակում էին մեկը մյուսին։ Իսկ հայրենիքի փրկության շարժումը հասել է նրան, որ իր արդեն ոչ adekvat իրականության մեջ ստերն էլ անգամ կապակցված չեն եւ մեկը մյուսին հերքում են։ Այո, հայրենիքի փրկության շարժումը հասել է դրան։ Հայրենիքի փրկության շարժման որոշ անդամներ քաղաքական ուժեր ի վերջո որոշեցին հակառակ գնալ փրկության շարժման հիմնական նպատակից չմասնակցել Փաշինյանի կազմակերպած ընտրություններին, բայց փաստացի նրանցից այսօր 2-3 քաղաքական ուժ ամենայն դեպս պատրաստ է անգամ այդ սցենարով գնալ։ Գիտեք, այդ 2-3 քաղաքական ուժի մի քանի հայտարարություններ, երբ որ ուսումնասիրում ես, իրենք այնտեղ միանշանակ պնդում են եւ շարունակում են պնդել, որ հայրենիքի փրկության շարժման ձևաչափը իրենց համար առաջնային է եւ միայն ավելացնում են, որ եթե մենք չհաջողենք, ապա իմ պատկերացմամբ է այդպես եւ իրենք մի քանի տարբեր հարցազրույցներում դրա մասին իրենց տարբեր կուսակցական անդամների շուրթերով ասում են, որ այնուամենայնիվ եթե չհաջողի նոր գնալու ենք ընտրություններին։ Ես մեր զրույցի սկզբում ասացի, որ իմ կարծիքը անկախ ցանկացած ուժի կամ քաղաքական անձի
հանգամանքից մնում է նույնը, որ այն մարդիկ, ովքեր ափալ-թափալ հայտարարություններով եւ գործողություններով կփորձեն Նիկոլ Փաշինյանի կարգավիճակ տալես երկրում եւ Հայաստանի Հանրապետության ապագայում տեսնել Նիկոլ Փաշինյան երևույթը, ինձ համար կդառնան այդ դավաճանական գործողությունների հանցակից, այսինքն անկախ նրանից թե դա ով է հայտարարում։ Իհարկե հայրենիքի փրկության շարժումը նպատակին չի հասել, բայց հայրենիքի փրկության շարժումը հասել է նրան, որ այլևս հայ հանրության համար գաղտնիք չէ, որ եղել է դավաճանություն, միգուցե այդ դավաճանության ծավալները եւ իրականացնող անձանց սուբյեկտային կազմի տեսանկյունից կլինեն տարաձայնություններ եւ քննարկումներ, բայց մեզ համար այլևս գաղտնիք չէ, որ մեզ դավաճանել են մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը, հայտարարելով, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, ինչ ուզում են էլ բանակցում են, ոչ մեկիդ գործը չի, վերելակից դուրս եմ գալիս Ալիևի հետ եւ այլն, եւ այս դավաճանության բացահայտումը հենց Նիկոլ Փաշինյանին գցել են ցայտնոտի մեջ եւ սա հայրենիքի փրկության շարժման եւ նրա մասնակիցների եւ յուրաքանչյուր քաղաքացու, ով գալիս է մեր հավաքներին, իր շնորհքն է եւ խոսել նաեւ այն մասին, որ գիտեք, դավաճանությունը ընդհանրապես պիտակ է, ոչ դավաճանության բազմաթիվ փաստեր կան, բայց եթե նույնիսկ միայն առերես փաստերի մասին խոսենք, ապա ես երբևէ չեմ տեսել Հայաստանի Հանրապետության մի ղեկավար, ում գործողություններն այսքան համահունչ կլինեն Թուրքիայի ու Ադրբեջանի, այո, մեր թշնամի Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Ես երբևէ շեշտադրման կարիքը չեմ զգացել, որ այս մարդիկ մեր թշնամիներ, այս պետությունները մեր թշնամական պետություններն են, մեզ կոտորել են, բայց հիմա մեր գումարներով սնվող հանրային հեռուստաընկերություններով ուղղակի քարոզ է արվում նրա, որ մենք պիտի վերանայենք մեր դիրքորոշումները։ Չանենք շտկումներ չմտցնենք մեր մոտեցումների մեջ, ինչպես ասում է մեր անվտանգության խորհրդի քարտուղարը։ Հիմա ես առանց վիրավորելու տալիս եմ բնորոշում ու ես հիմնավորելու եմ իմ բնորոշումը, խնդրում եմ թույլ տալ միտքս ավարտել։ Հանցակազմը իրականացրած, այսինքն հանցագործություն կատարած անձի գերնպատակը ո՞րն է, եթե այդ մարդը չի ուզում ենթարկվի պատասխանատվության։ Մեկը, որpիսի այդ հանցագործությունը թաքցվի, պարտակվի, դրա մասին որևիցե մեկը չիմանա, վերացնի բոլոր ապացույցները, որpիսի պատասխանատվության չենթարկվի։ Հայաստանի Հանրապետությունը այս 30 տարիների ընթացքում, ինչպես նաև հայկական սփյուռքը իր կառույցներով, հասել է նրան, որ աշխարհը գիտի, որ Թուրքիան կատարել է մարդկության դեմ հանցագործություն, հայոց ցեղասպանություն է իրականացրել։ Սա անժխտելի է։ Այդ աշխարհի գերակշիռ մեծամասնությունը նաև խոսում է այն մասին, որ սա կոնկրետ հանցագործություն է եւ այդ հանցագործության հետ կապված ժխտումը նույնիսկ քրեականացրել է։ Հիմա դուք ինչ եք մտածում, երբ Հայաստանի Հանրապետությունում մարդ ով ուղղակիորեն առաջ է տանում հանցագործին չպատժելու, այս դեպքում Թուրքիային եւ իր իրավահաջորդ պետությանը չպատժելու թեզը, ինչ է, եթե ոչ հանցագործ ու թուրք։ Հիմա իմ այս բնորոշումը արդյոք չհիմնավորեց իմ նախորդ միտքը։ Բայց մեր արտաքին օրակարգային թիվ 1 հարցը ցեղասպանության ճանաչման հարցն է։ Նախարար Արա Այվազյանն է դրա մասին ասում, այսինքն կեղծ չէ թեզը, թե իբրև մենք հրաժարվում ենք ցեղասպանության ճանաչման թեզից։ Նայեք, երբ որ հանրային հեռուստաընկերության եթերում ապրիլի 24-ին ընդառաջ նորից եմ կրկնում, ամբողջ աշխարհում այլևս գոնե գերակշիռ մեծամասնությունում քննարկման առարկա չի դառնում, արդյոք ցեղասպանություն եղել է թե ոչ, մենք խոսում ենք, ու ես չեմ խոսում հիմա ինչ որ պետության կամ գերտերության այդ ցեղասպանությունը ընդունելու կամ դրան խոչընդոտելու մասին, դա առանձին հարց է։ Այս պահի դրությամբ ուղղակի աշխարհի ուշադրության սևեռման կենտրոն լինելուց բացի, մենք հմեկի եթերում ինչ որ չգիտես ում շուրթերով հայտարարում ենք, որ մենք պիտի վերանայենք մեր հարաբերությունները։ Հիմա հարց. վերանայելը ի՞նչ է նշանակում։ Այսինքն պիտի մենք սկսենք ցեղասպանության տերմինի փոխարեն օգտագործել ողբերգական իրադարձություններ տերմինը։ Մենք պիտի մեր սրբադասված նահատակների հանդեպ վերաբերմունք փոխենք, թե հայոց պահանջատիրությունն այլևս տեղ չունի մեր իրականությունում, որտեղ այստեղ այս երկրում արդեն թուրքի ստրուկներն են իշխանության եկել։ Այսինքն վերանայել ինչ է նշանակում։ Հարաբերությունների նորմալացման համար երբեք չի կարող նախապայման լինել հայոց ցեղասպանության եւ հայոց պատմության վերաշարադրումը։ Իմ հարցը դրանում էր, ով է ասում, որ մենք հայկական կողմը հրաժարվում է այդ նախապայմաններից։ Նախորդ տարիների ընթացքում են եղել, որ փորձել են տարբեր բանակցություններ վարել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ Ցյուրիխյան հանդիպումները դրա
վերջին օրինակներն էին։ Հիմա նույն տրամաբանությամբ կարելի է մտածել, որ միգուցե պետք է ի վերջո Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել, բայց որևէ մեկը չի ասում, որ մենք պիտի հրաժարվենք այն նախապայմաններից, որոնք ունեցել ենք, այդ թվում ցեղասպանության ճանաչման Ես կուզենայի, օրակարգից։ որ այդ ձեր նշած նախադասությունները եւ միտքը ես լսեի նաեւ հանրայինի եթերում, որը չեմ լսել, կուզենայի դրանից հետո լսել պարզաբանում, որ մենք չենք հրաժարվում ցեղասպանությունից եւ նախադասությունները հնչեցրած միգուցե սխալ է ներկայացվել, դա տեղի չի ունեցել, նույնիսկ այն պայմաններում, երբ որ հայրենիքի փրկության շարժումը 3 ակցիա էր իրականացնում անվտանգության խորհրդի շենքի դիմաց եւ որևիցե մեկին անգամ հետաքրքիր չէր դուրս գալ եւ հայ ժողովրդին պարզաբանել, որ ոչ, այստեղ ցեղասպանության չճանաչման կամ ցեղասպանությունից հրաժարվելու խնդիր ընդհանրապես դրված չէ։ Էն էլ են պետությունում եւ այն պետության հանդեպ ենք մենք խոսում, այս դուք կարծում եք, որ այդ խաղաղասիրության մասին խոսելը հենց այս պահին ճիշտ է, երբ դեռ մի քանի ամիս առաջ թուրքական բայրակթարներով 10,000-ից ավել զոհ եւ հաշմված ունենք մենք։ Կարծում եք սա ճիշտ է։ Արցախի օկուպացիայից հետո, երբ Ադրբեջանի ու թուրքական բանակի դեմ մենք մենակ պայքարել ենք, կարծում եք սրա մասին մենք պիտի խոսենք։ Փոխանակ խոսենք Ադրբեջանի եւ թուրք վարձկանների միջոցով իրականացված մարդկության դեմ իրականացված պատերազմի ընթացքում իրականացված հանցագործություններից, մենք խոսում ենք վերանայելու մասին։ Եվ ես նորից եմ կրկնում, որևիցե մի ղեկավարի Հայաստանի Հանրապետությունում ես չեմ հիշում, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից այսքան համահունչ խոսակցություններ իրականացվեն, որովհետեւ Թուրքիան ինչ է ասում, ինչ Նիկոլ Փաշինյանը ստեղ ասում է, Թուրքիան ասում է ճիշտ է անում, արտահերթ է անում, ճիշտ է անում, չի կարելի զարմանալին դա է, թե ինչու պիտի Թուրքիան մեր ներքաղաքական գործընթացներին խառնվի, դա իսկապես զարմանալի է։ Ու պաշտոնական տեսակետ հայտնի, ասում է, որ չի կարելի Նիկոլ Փաշինյանի դեմ ցույցեր անել, այն մյուս կողմից էլ Ադրբեջանն 18-ին օգնել ենք այո, որ այս երկրում հեղաշրջում իրականում ու կարծես գոհ ենք մեր իրականացված արդյունքներից։ Այսինքն այս ամեն ինչի շրջանակներում միակ թեման, որ մենք ունենք խոսելու, դա արտահերթ ընտրությունն է, իհարկե ոչ։ Մենք միակ թեման, որ պիտի խոսենք, վարկյան առաջ այս արատավոր երևույթներից, իրենց մարմնավորող անձանցից ուղղակի ազատվելն է։ Ամփոփելով զրույցը, հանդիպեցին Արցախի եւ Հայաստանի նախկին բոլոր նախագահները միասին, հետաքրքրական է, որ նրանց մեջ մարդիկ կան, ովքեր լուրջ քաղաքական տարաձայնություններ են ունեցել միմյանց հետ իրենց գաղափարների եւ մնացած շատ այլ հարցերի հետ կապված, բայց այսօր նրանք մեկ սեղանի շուրջ են։ Հարցս երկու մասով ձևակերպեմ։ Նախ ինչ պիտի լինի այս հանդիպումից հետո, ինչ գործընթաց կարող է ծավալվել եւ երկրորդը, որը կարող է լինել նրանց հիմնական հանդիպման պատճառը։ Ես երբ այդ հանդիպման մամլո հաղորդագրությանը տեղեկացա, երկու զգացողություն էր ինձ մոտ, առաջինը ուրախալի, առ այն, որ այո, իմանալով, որ այդ մարդիկ իրենց կառավարման տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության առջև ծառացած խնդիրների եւ մարտահրավերների հետ կապված ունեցել են շատ տարբեր եւ մեղմ ասած միմյանց հակասող մոտեցումներ, բայց իրենց կառավարման տարիներին յուրաքանչյուրը նախագահներից ունեցել է հստակ տեսլական, ցանկացել է ունենալ ապագայում ունենալ Հայաստան եւ այդ ապագայի Հայաստանը լինի ավելի անվտանգ, ավելի կայուն, քան իրենց կառավարման տարիների ընթացքում է։ Երկրորդ զգացողությունը, որ ինձ մոտ եկավ, այն ահագնացող տագնապն է, երբ որ ես ունենում եմ ամեն անգամ արթնանալով եւ տեսնելով, որ Նիկոլ Փաշինյանը դեռ էս երկրի ղեկավարն է եւ շարունակում է սպառնալիք լինել մեր ազգային անվտանգության համար, այն օրհասական գիտակցումն էր, որ այս հանդիպումով մեր երկրի նախկին ղեկավարները հասկանում են, թե ինչպիսի աղետալի է մեր երկրում իրավիճակը եւ արձագանք ցավոք սրտի դիմացից, այսինքն գործող իշխանություններից որևիցե կերպ չեն ստանում եւ վիճակն այնպես է սրվել, որ իրենք ստիպված են քննարկումներ անցկացնել ու նաեւ հայտնել, որ այդ քննարկումները լինելու են շարունակական, այսպիսով ամրապնդելով, որ հույս չունեն, որ այս մարդկանց կողմից ինչ որ ազգային անվտանգային կամ ազգային պետական նպատակների իրականացման համար որևիցե ճիշտ գործողություն կիրականացվի։ Ու սա նաև ամեն հաջորդ իրականություն եւ նորություն, որ Նիկոլ Փաշինյանը մեզ մատուցում է, խոսում է հենց նրա մասին, որ այս ֆորմատը եւ այս հանդիպումը մեզ համար իրոք օրհասական է, որովհետեւ այդ մարդը մենք չանդրադարձանք, բայց եւս մի օրինակ նրան, որ իրականում վիճակն է երկրում անկառավարելյան նա է, որ այս ամեն ինչի հետ մեկտեղ է Սյունիքը վտանգված է, չկա Արցախ, Տավուշի, Գեղարքունիքի մարզերից չգիտես դեռ ինչ են հանձնելու, այս մարդը խոսում է նրա մասին, որ Երևանից պետքա բուհերի շենքերը հանել, այդ շենքերը պետքա վաճառել եւ տանել, չգիտես, ինչ որ ակադեմիական քաղաք սարքել։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս անձնավորությունը դեռ իր քրյա օլիգարխիկ բիզնես շահերը այս երկրում չի ավարտել։ Ինքը դեռ լիքը բան ունի այս երկրում ծախելու, հասկանում եք, եւ
Ինքը 2018 թվականի երբ այդ նույն բուհերում աշխատող պրոֆեսորադասախոսական կազմից որոշ ներկայացուցիչներ սիրով ուղղորդում են իրենց ուսանողներին դուրս եւ դեռ մի փոքր էլ դժկամած նայում են այն ուսանողներին, ովքեր ապրիլյան այդ օրերին գալիս են լսարան, իրենց ասում են, որ դուք որակյալ կրթություն չեք տալիս։ Եվ այդ մարդիկ այս պահի դրությամբ լուր են։ Իսկ երեք նաև Նիկոլ Փաշինյանը ամենասիրած տերմինով օդում կախված հավաստի լուրերի տեղեկացմամբ իր քրեաօլիգարխիայի ամենասիրելի ներկայացուցիչներից մեկը մի բարեհաճ անվանումով Գրզոն որոշել է բոլոր այդ բուհերի փոխարեն շենքերում ունենալ հյուրանոցներ։ Պարզվում է, որ մեզ պետք էր ոչ թե որակյալ կրթություն եւ բուհերի մայր բուհի շենք օրինակ Երևանում, այլ պետք էր այդ քրեաօլիգարխի կողմից կառուցվող ինչ որ հյուրանոցային համարիր կամ ռեստորաններ կամ չգիտես էլ ինչ։ Այս դրա մասին է խոսք, հա։ Մի կողմից այս գորշ իրականությունն է, որտեղ պիտի քրեաօլիգարխը պետհամալսարանի շենքը սեփականաշնորհի Նիկոլ Փաշինյանի թողտվությամբ եւ թույլտվությամբ, մյուս կողմից երեք նախագահներն են իրենց մտահոգություններով մեր երկրի առաջ ծառացած խնդիրներով։ Նորից եմ կրկնում, այս հանդիպումը չի խոսում նրա մասին, որ Հանդիպումից որոշ մանրամասներ հնարավոր է հայտնի են ձեզ։ Ինձ իհարկե հայտնի չեն, ես ծանոթ եմ նրան ինչ որ մամլո հաղորդագրության մեջ է, բայց մամլո հաղորդագրության տողատակերն ինձ համար այսպիսին են եղել։ Այն, որ այս հանդիպումները լինելու են շարունակական, սա նշանակում է, որ այդ վտանգները մեր երկրում ահագնանում են եւ որևիցե կերպ նախկին նախագահները ունենալով իրենց փորձը չեն տեսնում այդ ահագնացող ռիսկերի նվազեցում կամ գործող իշխանությունների կողմից այդ ռիսկերի վերացում։ Սա նշանակում է, որ մենք ունենք անհրաժեշտություն միավորվելու, սա շատ լավ օրինակ է եւս մեկ անգամ, որ ցանկացած տարաձայնություն, ուղղության նկատմամբ, կարծիքների մեջ պետք է դրվի մի կողմ, որովհետեւ մենք հայրենիքի կորստի առաջ ենք կանգնած։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս առաջինը Հայաստան հանրային նախաձեռնության համահիմնադիր Հանրապետական կուսակցության անդամ Աննա Մկրտչյանն էր։